Սարգիս, նախ բարի գալուստ նորից հայրենիք, այս ծանր օրերին գտնվում եք Հայաստանում, Սարգիս, ինչ առաքելությամբ և ինչ ծրագրեր ունեք? Նախ շնորհակալ եմ այս հարցազրույցը կազմակերպելու համար, տեսեք, նախատեսված էր, որ մարտ ամիսին պետք է այցելել Հայաստան իմ կոլեգաների հետ, մեր միջազգային դաշինքի ազնակազմով, սակայն ինչ-ինչ բերումներով հետաձգվեց իմ գալս, իհարկե կոլեգաներս եկան և գնացին Արցախ, արձանագրեցին ամբողջությամբ, տվյալները ճշտեցին, ինֆորմացիաները կարողացան խմբագրել և այդ ամենը ներկայացնել Բելգիայում։ Ինչ վերաբերվում էր արդեն Երևանի գործողություններին, այսինքն մարդու իրավունքների գրասենյակը կհանդիպենք, այդ աշխատանքով ես զբաղվեցի այս 10 օրվա ընթացքում, որպեսզի կազմակերպել այդ ամենը և բոլոր այն ինչ որ մեզ հարկավոր է որպես ինֆորմացիա կարողանանք տիրապետել, որ արդեն մեր աշխատանքները սկսվի։ Իհարկե աշխատանք ասելով, սա նենց ծրագիր չէ, որ մեկ շաբաթում կամ 10 օրում կարող էի կատարվել, սա երկարաժամկետ ծրագիր է, որովհետև պետական մարմիններին ենք դիմելու, հանրային հայտարություններ տեղի ունենալու, բավականին երկար աշխատանքները, բայց ամենակարևորը այն է, որ մենք կարողանանք ստանալ հավաստի ինֆորմացիաներ և խմբագրել այդ ամբողջ ինֆորմացիաներով իրազեկված լինենք, որ մեր սկսել մեր աշխատանքը։ Նկատի ունեք գերիների և անհետ կորածների վերաբերյալ, ինչի մասին դուք բարձրաձայնում եք դեռևս Բելգիայում և որքան տեղյակ եմ դիմել եք նաև Եվրոխորհրդարանին, թե այլ ծրագրեր կան ևս։ Տեսեք, այն ինչ վերաբերվում է մարդու իրավունքների խախտմանը, ոտնահարմանը, ինչպես ասում են, այդ ամբողջով զբաղվել ենք մենք այս ամիսների ընթացքում, որովհետև մենք քաղաքական դաշն չենք, դա մեր, ասպես ասած, ասպարեզը չի, մենք պարզապես աշխատում ենք զուտ այն ուղղության վրա, որպեսի իրազեկենք պետական մարմինների, թե ինչ խախտումներ է տեղի ունեցել, թե ինչքան գերիներ կան, ինչքան անհայտ կորածներ կան, ինչքան անապահով ընտանիքներ կան և ինչ մարդկային տեսանկյունով, այսինքն խախտումները պատերազմային ընթացքում, որ տեղի ունեցավ, ինչպես հիշեցնեմ, ասել էի նախորդ հարցազրույցների ժամանակ, որ կասետային ռմբեր էր օգտագործվել, ֆոսֆորային զենքեր և դրոնները և այլն։ Այդ ամենի շուրջ մենք հանդիպումներ ունեցանք նաև Եվրոխորհրդարանի հետ, նաև այլ մարմինների և պետական մարմինների հետ, որպեսզի իրենց կարողանանք մեր բողոքը ներկայացնել։ Ինչ արձագանքներ կան այս պահին։ Տեսեք, արձագանքները հետևյալն է, որ եթե խոսում ենք Եվրոխորհրդարանի պահով, նախ ասեմ, որ նոյեմբերի 4-ին, երբ որ տեղի ունեցավ հանդիպումը Ժոզե Բորելի կաբինետում պարոն Ջիանի Մարկոյի հետ, մենք այդ ամենը պարզ իրենց ներկայացրինք, իրանք էլ են իհարկե շատ բանից տեղյակ, բայց շատ ինֆորմացիաներ կան, որ մենք չեն տիրապետում, այդ հարցով արդեն մենք ենք զբաղվում, զուտ այն տեսանկյունով, որ օրենսդրության կետով շեշտված բոլոր խախտումները, որին պետք է պատճամիջոցներ կիրառեն։ Եվ ինչ արձագանքեցին իրենք իրենց հերթին, որ այս պահին իրանց կողմից, այսինքն Եվրոխորհրդարանի կողմից միայն հումանիտար օգնություն կարող է տրամադրվել, քանզի այս ամբողջ քաղաքական հարցերի շուրջ զբաղվում էր Մինսկի խումբը։ Հիմա ստացվում է այնպես, որ նոյեմբերի 9-ին ստորագրված համաձայնագրի համաձայն, մենք բոլոր պայմանավորվածությունները, այսպես ասած, հլու հնազանդ կատարում ենք, սակայն այն, որ պետք է բոլորը բոլորին դիմաց գերիների վերադարձիներ, տեղի չունեցավ։ Այս պահին որևէ, այսպես ասած, Ադրբեջանին ստիպելու մեխանիզմ կա, թե կուս միջազգային կառույցների միջոցով, թե այլևս պետք է հույսներս կտրենք։ Ոչ, կա, իհարկե կա։ Պարզապես պետք է դիվանագիտական քայլերը ճիշտ կատարվեն և կոորդինացիան պետք է ճիշտ կատարվեն, որովհետև տեսեք, այդ ամիսը, այդ 44 օրվա ընթացքում մեր մոտ ինչ ծախողվեց, կոորդինացիան, որ ապատեղեկատվություններ էր ավելին տարածվում, քան իրական տեղեկատվությունները, թվար թե ոչ մեկ տեղյակ չեն իրականությունը, թեպետ հիմա դա լրատվամիջոցի պահով էր, այդպես ստացվեց, թե հատուկ էր այդպես ծրագրված, դա չեմ կարող մտածել, սակայն այս պահին, երբ որ արդեն ամիսները անցել և մենք դեռ տեսնում ենք, որ այդ կետը չի հարգվել, պետք էր այդ փոխանցումը լինել, չէ՞, գերիների հարցը պետք է թեման արդեն թափված լիներ, բայց այսօր տեսնում ենք, որ ստատիստիկաներով նախ չի բռնում իրականությանը,
հոգեք ճիշտ խոսեք, որ իրականության հետ դա բացառապես չի բնում, որ այդ քանակության գերիներ կան։ Նկատի ունեք ավելի շատ, թե ավելի քիչ։ Եկեք սենց հարցը, ոնց եք պատկերացնում, երբ որ առաջին օրերում արդեն մոտ 3000 զոր, ասենք, եւ դա նենց չէ, որ գաղտնի, դա ամբողջ աշխարհով մեկ տարածված է։ Եվ երբ որ մենք տեսնում ենք այն զոհերը, որ մտածելով, որ դա ազերբայջանցիների կողմից են, իրենց դինել են, պարզապես դա մեր դինել են։ Եվ քանակությունը, ես չեմ այդ անձը, որ պետք է դա հրապարակի, բայց երբ որ ավելին խոր ենք մտածում, դուք եք հասկանաք, որ իրականության մոտ չի բռնում այդ ստատիստիկաները։ Այսինքն և գերիների, և անհետ կորածների հետ կապված կարծում եք ավելի մեծ թվի մասին է խոսքը։ Այս պահին ինչ կարող ենք անել, հա, դեռևս ունենք, այսպես ասած, իշխանություն, որը դեռևս շարունակում է գոնե հիմա չգիտենք արտահայտություն կլինի, թե չի լինի, այս իրավիճակում ինչպես ենք փորձելու լուծել առնվազն գոնե գերիների հարցը։ Գերիների հարցով երևի ես ճիշտ անձը չեմ, ով կարող է դա պատասխանել, որովհետև տեսեք, դա արդեն քաղաքական հարց է, բայց դուք այստեղ նաև հանդիպումներ եք ունեցել որոշակի այդ հարցում։ Իսկ մարդու իրավունքների գրասենյակը ընդամենը կարող է ցուցակ կազմել այն անձանց կողմից հայտարարված, ոմանք ներկայանում են մարդու իրավունքների գրասենյակ և ասում են, օրինակ, որդին անհայտ է կամ ներդրում են, և այդպես կարողանում են ստեղծել ցուցակ, որտեղ կա տվյալները այս ընտանիքների, ոմանց երեխաները անհայտ են կամ գերի են, կամ ու իրանց ներկայացնելու այդպես է ստացվում Հայաստանում կազմակերպված կերպարը, դա այդպես է, որ իրենք այդ ցուցակը ունեն, բայց կա նաև ներքին ինֆորմացիաները, որը ոմանք չի բացահայտվում, բնականաբար, կամ միգուցե այս պահին չի բացահայտվում, քանի միաժամանակ հետո կբացահայտվի, բայց այստեղ ելքը այնուամենայնիվ այն պետք է լինի, որ նախ եւ առաջ սկսենք նրանից, որ եթե հիշեք, տարիներ առաջ Կոսովոյի պահով մի հատ օրենք գործեց, որը շատ հազվադեպ այդ օրենքը գործում, դա միայն եղավ Կոսովոյի ժամանակ, եթե չեմ սխալվում, նաև 70-ական թվականներին Աֆրիկան պետություն, որ այս իրավիճակում էր նաև գտնվում, և այդ remedial recession-ը օրենքի տակ գործեց, դա կարող էր մեթոդ լինել, ուղղակի ստեղ մեր դիվանագիտական նորից եմ ասում, թուլությունը տարավ նրան, որ մենք չունեցանք այդ կոորդինացիան, մենք չունեցանք ճիշտ, այսինքն մեթոդը, որ սենց ասենք, ոչ թե միայն դուրս է ձեր օգնություն խնդրելը, այլ ճիշտ ու սխալը հավասարակշռությունը դնել և հասկանալ, որպեսզի նախ եւ առաջ, եթե բողոք ենք ներկայացնում պետության կողմից, մարդու իրավունքների դատարանում կլինի, թե որտեղ կլինի, այդ ամենը հիմքը պետք է ճիշտ կերպով կազմակերպված լինի, որ փաստերն էլ իր հետևում ներկայացվի, բայց այդ փաստերի պակասությունը, որը շատ ունենք, որովհետև չենք ստանում ինֆորմացիա, հավաստի ինֆորմացիա չենք ստանում, իսկ գերիները, որպեսզի ձեր հարցին պատասխանեմ, ձեր գերիների պահը դա միայն ղեկավարությունը կարող է պատասխանը տալ, որովհետև իրենց մոտ այդ պատասխանը։ Ձեր խոսքում ասացիք, որ Հայաստան գալով առաջին խնդիր ունեիք ճիշտ ինֆորմացիա ստանալու, հետաքրքիր է, իսկ Սփյուռքում ինչ տրամադրություններ կան և արդյոք նրանք տիրապետում են այն իրավիճակին, որը կա Հայաստանում։ Սփյուռքում չեմ կարող իհարկե ես Սփյուռքի անունից խոսել, ես ընդամենը մի ազնվորություն եմ ուղին աշխատանքն եմ կատարում պաշտպանելով մարդու իրավունքներ ու ազատությունը, սակայն հիմնական սուբյեկտիվ կարծիքով կարող եմ ասել, որ Սփյուռքի զարմանքը, ասենց ասեմ, հետևյալն էր, որ ժողովրդի կողմի լռությունը դա շատ ցարեցրեց իր որոշումը, այսինքն ինչու չկար այդ միավորությունը, ինչու այդ համախմբվածությունը չկար, ինչու պետք էր դրվեր այդ տարբերությունը, նախկին, ներկա, սև, սպիտակ, չէ՞ որ մեկ ազգ ենք մենք և մի բռունցք ենք, ընդամենը 2 միլիոն է չենք տեսնում, և եկեք ու տեսեք, որ պարակտվեց ու առավել ևս մասնակցեցին ժողովրդին, դա շատ ցավալի է, երբ որ տեսնում են դիմացինը
նույն ազգի անձն է, սակայն նույն մտածելակերպով չէ։ Ինչպես կարծիքով էլի եմ ասացած, որ յուրաքանչյուր անձ դիտում է դիմացին, ինչպես ինքն իրեն դիտում է հայրի մեջ, դա գալիս է նրանից, որ մի քիչ այդ հետին մտքերը մի կողմ դնենք և ուղղակիորեն ձեռք մեկնենք, համախմբենք, գուցե դա ավելի արդյունավետ կլիներ։ Այստեղ ոչ միայն խոսքը ղեկավարության մասին, որ միշտ մեղադրելու, մարդուն մեղադրելը հեշտ է, դա շատ բավականին խոսքը ընդամենը շատ հեշտ է արտահայտվում, սակայն լուծումն է, որ խնդիրն է առաջացնում։ Սարգիս, բայց Սյուրքը բավական ակտիվ էր 44-օրյա պատերազմի ընթացքում, հա, օգնություններ էին անում, կոչեր էին անում եւ այլն եւ այլն, սակայն այդ ամենը ավարտվեց 44-օր պատերազմից հետո, հա, հիմա նաեւ լռություն է Սյուրքի կողմից, Արցախը կիսով չափ չկա, Սյունիքը վտանգված է, բայց Սյուրքում որևէ այդպես ակտիվություն չենք տեսնում, ինչպես օրինակ 3 տարի առաջ, երբ Թավշյա հեղափոխության համար դեսպանատների դիմաց էին ակցիաներ անում, բավական մեծ էր աղմուկը։ Ինչու է լրությունը ներկապային։ Տեսեք, ներկապային լրությունը տանում է նրան, որովհետև ճիշտ եք ասում, 86 պետություններ ոտքի հելան, այսինքն հայությունը Սյունիքում գտնվող 44-ը շատ ակտիվ եղան, չեմ երկի դա, սակայն շատ բավականին տեղեկատվություններ կար, որ մի տեսակ սենց զարմանքի էր առաջացնում, որովհետև բավականին երիտասարդներ կան Սյունիքում գտնվող, ոմանք ցանկանում են գային կամավոր մասնակցել պատերազմին, բայց չեն ստանում պատրաստված, կամավոր շատ կան երիտասարդներ, մասնակետ էր ստեղակալով, ուղղակի այդ հարցը մոտ առաջանում, ինչի մասնակետ է, տեխնիկայի, բայց ո՞ր տեխնիկայի, ի՞նչ տեխնիկայի է։ Իդեպ տեխնիկա եւ բավական մեծ օգնություն էր գալիս Սյուրքից, որոնցից կեսը տեղ հասան, ինչու՞։ Այո, այո, չեմ հերքի դա, նաև եղել է, որ ռազմական այդ հերադիտակից ավարտել եւ լիստկետ ԵՄ-ի վրա հանդիպել, նաև այլ բաներ, նաև այլ բաներ, տեսեք, նաև այսօր հայտարարեցին նաև, որ Եվրոխորհրդարանի կողմից օգնությունը փոխանցվեց, այդ գումարի օգնությունը, սակայն չես տեսնում, որտեղ գործեց այդ աշխատանքը կամ այդ գումարը, ինչ գումար ներդրվեց էլի այդ գումարի շուրջ։ Դա է, որ մի քիչ անհասկանալի է, բավականին շատ կան անհասկանալի հարցեր, տեսեք, դրա համար ես չեմ կարող պատասխանատու լինել քաղաքական հարցերի շուրջ, որտեղ դա ինձ չի վերաբերում, ես սահմանափակվում եմ իմ մասնագիտության սահմաններում, բայց կարող եմ ասել, որ պատժամիջոցները, որ պետք է կիրառվեր, դեռ չի կիրառվել։ Ոչ միայն դա հայ ցանավերապում, տեսեք, ամբողջ աշխարհն է լուսյան մեջ կանգնում, որ այսօր տեսնում եք շրջում ինչ է կատարվում, համ Իսրայելի բանով եմ դիկատիվն եմ, մի հատ հսկայական մի հատ բում եղավ, բայց Հայաստանի, այսինքն Արցախի պատերազմի վերաբերյալ մի տեսակ սենց լռություն էր, թե ինչ համագործակցություններ է տեղի ունեցել, թե ինչ ծրագիր է հետևում կանգնած, դա դեռ հələ պարզ չէ։ Կարծում եք իշխանությունը ինչ-որ ժողովրդից գախնի պայմանավորությունների մեջ է մտել։ Այ դա հետաքրքիր հարց է, այդ հարցին քեզ տալիս եմ, դա չեմ կարող հստակ պատասխանել, բայց մի բանը, որ մարդը չի իմանում, բնականաբար ենթադրության մեջ է պետք չի երկարանալ, որովհետև ենթադրելով չես կարող դու հստակ կարծիք կազմել, պարզապես ստեղ խնդիրը այս տարվա մեջ չէր, խնդիրը արդեն տարիներ շարունակում, դուք էլ լավ գիտեք, որ սա նորվա բան չի, բայց ուղղակիորեն կարող եք ասել, որ պետք է հերքել այդ բանը, քայլը, ինչին որ տեղի ունեցավ և 3 սերունդ անցավ։ Սարգիս, դուք նաև ժամանակին բարձրաձայնում էիք Ryanair-ի հետ կապված խնդիրներ, բացնամակով դիմել էիք Տաթևիկ Ռևազյանին, ուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, նաև ինչ իրավիճակ է տիրում քաղավիացիայում, հա։ Ինչպես հիշում եք, առաջին լրատվամիջոցներ դուք որ օգնեցիք, որպեսզի այդ ամենը հրապարակենք, և ձեր լրատվամիջոցից հետո արդեն բավականին շատ մեծ արձագանք ունեցավ։ Ես ընդամենը, սենց ասեմ, շատ պատահական հայտնվել է ավիացիայի մեջ, և զուտ նրա համար, որովհետև մեր գրասենյակը զբաղվում էր
այդ խնդիրներով, որովհետև բավականին շատ ստյուարդեր ու ստյուարդեսներ էին դիմում, որովհետև աշխատանքից դուրս էին մնում, իրենց իրավունքները վնասվում էր եւ այլն եւ այլն։ Ну, տեղի եկեք, որ ես էլ աշխատել եմ ավիասիայի մեջ, զուտ ինչու որպեսզի այդ ներքին կուխնան մուտքը գործեմ եւ կարողանամ բավարար ինֆորմացիաները ես կարողանամ դիտել, որ արդեն դատական գործը սկսվի։ Ես գիտեի, որ ուշտ է շուտ պետք է իրենք հանեն, չնայած այն, որ արտադրության կազմակերպության ներկայացուցիչ է եւ երբոր դու աշխատակից հեռացնում ես նման ծի, բնականաբար հետևանքներ են իր հերթին խոսում։ Ես 2018 թվականին սեպտեմբերի 20-ին երբ որ աշխատանքից գնացա, միջապես դատական գործ սկսվեց։ Այս պահին առաջին դատը տեղի ունեցավ դեկտեմբերի 1-ին 2020-ին։ Առաջին դատը հետաձգվեց դրական տեսակետով, այսինքն՝ իօքուտ ինձ։ Հետաձգվել ինչու, որովհետև իրենք բողոքարկեցին եւ կարող են մեկական բողոքարկել։ Հիմա 2022 թվականին կլինի արդեն վերջնական որոշում։ Չնայած այն փաստը, որ առաջինը, եթե դատը շարունակես, շատ հազվադեպ է լինում, որ երկրորդ դատը չես շարունակի։ Իմ համար այդ դատը ինչու՞ն է կարևորություն տալիս, որովհետև ես ընդհանրապես մի անձ եմ ապրել, անհատական անձ, ով միացել է արտադրության կազմակերպության պաշտպանելով իրենց իրավունքները, իրենց ապահովությունը, չէ՞ որ չվերդներես կատարում, դա բան չի, տրանսպորտ չի, էլի հասարակողակի օրը։ Ռիսկը շատ մեծ է եւ այդ մասնագիտությունը նաեւ ընդհանրը սուր շուրասիրը չի, դա ինքնաթիռը պետք է անգիր սովորել 600 ջանոց մանուել է։ Եվ ի՞նչն էր հարցը ստեղ, խնդիրը, մեծագույն խնդիրը, որ ամբողջովին ես իրազեկված էի այդ մուլտինասյոնալ կամպանիայով, որ արդեն 30 տարի արդեն գործում է եւ ինչքան խախտումներ է ապատում։ Բայց եկեք ու տեսեք, որ գումարն է խոսում, որ ամեն ինչ դրացնում։ Եվ այդ տարիների ընթացքում դիմեցի ձեզ, ինչու, որովհետեւ իրազեկվեցի, որ Հայաստան մուտքի գործին այնը չէ։ Եկեք հիշենք նաեւ այն թվերը, երբ որ Սերժն էր ղեկավարում, Սերժ Սարգսյանն էր ղեկավարում, այդ ժամանակ ինքը մերժեց համագործակցությունը, բայց հանգամանքները այնպես ստացվեց, որ հետագայում 2018 թվականին պայմանագիրը ստորագրեց, որ համագործակցեն։ Ինչ շահեց կամ ինչ կորցրեց այս 3 տարիների ընթացքում քաղավիացիան, հա, այսպես ասած, համագործակցելով Ryanair-ի հետ։ Նախ հարց, երբ սկսեցին դրանք չվերթել, միջերով չես սկսել։ Այն, որ ասում է ակտիվ ձևով, որ պետք է չվերթել, չնայած պանդեմիան մեջ մտավ, բայց ամեն դեպքում իմ խորհուրդը, մեր խորհուրդը, արտադրության կողմից ուղված խորհուրդը հետևյալն էր. Եթե պետությունը ունի այդ բյուջեն, որ կարող է դրամադրել Airbus-ին եւ իրենք վարձեն ինքնաթիռը եւ ստեղծեն հայկական, այդպես կոչված low cost կամպանիան, դա ավելի արդյունավետ կլինի, որովհետեւ յուրաքանչյուր ինքնաթիռ, երբ որ վայելիչք է կատարում տվյալ պետության մեջ, նա սուբսիդիաներ է ստանում։ Եվ ինչու ոչ, այդ գումարը կարողանար արդեն արդյունավետ լինել Հայաստանը։ Ինչու պետք է համագործակցես դու մի այլ կամպանիա հետ, ով արդեն բավականին շատ վատ ռեյտինգ ունի եւ անհապաղության պահով նաեւ ռիսկերը մեծ են։ Ինչու՞ է, որ հնչումեր շարունակվում էր դերասվել, 30 եվրով տոմս կարող է դնել, ինչքան կարելի է մարդկանց բարձրաձայնել, որ մի հավատացի դրան։ Չկա նման 30 եվրով տոմս, անգամ 5 եվրո են սարքում, դա ընդհանրապես 5 տոմսն է։ Բայց ամեն ինչ, երբ որ արդեն հաշվարկում ենք, միգուցե կարողա դեռ էժան լինի մնացած տոմսին, բայց 1000 ներողություն, ես ինչպես ժամանակին եմ ասում, ես տաքսի չեմ ստանում, ինստանտիր եմ ստանում։ Ու կյանքս վստահում եմ այդ լոջիկին, կլինի այդ ասակազմին ինքնաթիռին եմ վստահում։ Հետևաբար այնինչ խոսեցի, ստե բարձրաձայնեցի, տեսա, որ անտեսվեց։ Ինչու՞ ասես, պատշաճ գիտելիքներ չունեին ոլորտի վերաբերյալ, թե ի՞նչն էր խնդիրը, հա, որի վերջո իրենք չեն գիտակցում այն խնդիրները, որոնք արկան։ Ինչ տավ են գիտակցում, ուղղակի ստեղ Հայաստանի հոսք էր պետք։ Հայաստանին հարկավոր էր որ տուրիզմ տեղի ունենա։ Լավ, հասկանում եմ,
գտնում եմ այդ դրույթի մեջ, բայց չեմ առաջարկում, որ ստեղծենք հայկական մասնագիտորեն, որ խոսեմ, տեսակ պայմաններին չեր համապատասխանում, սև ցուցակում հայտնեց, միգուցե մինչև մարդը չընկնի այն խոսը, չի հասկանում, բայց ինչու եթե կարող են դա հերքել, ինչքան տարբեր մեթոդներով փորձեցին դա բարձրացնել, հանդիպումներ պահանջել, դիմել, բայց անտեսվեց, եւ այսուհետ այո, խնդիրը ոչ միայն նրա մեջ է, որ համագործակցություն կա, թե ոչ, այլ խնդիրը նրանում է, որ մարդը, մարդ ասելով պետական մարմինը կլինի, ավիասայի մարմինը կլինի, երբ որ մարդը դիմում է, ասում է, հարգելիս, մի այդ քայլին դնա, եկեք անգամ սպյուրքում տեսակ պատերազմի ժամանակ ինչքան գումարներ ստեղծվեց, դժվար էր կարծում եք, որ կրկին համախմբեին սպյուրքի հետ, որտեղ Հայաստան սպյուրք հասկացողությունը դա երկկողմանի չի, դա մի կողմանի է, ու ես չեմ ամաչում այսօր, բացօրեն դա ասեմ, որ երբ որ գումարի կարիք է լինում, սպյուրքը հիշվում է, երբ որ գիտելիքի կարիք է լինում, սպյուրքը անտեսվում է, ինչու, սպյուրքում չկա ադեկվատ կամ դիվանագետ, կամ մասնագետ, ինչու պետք է ամեն հարցում նման կերպով նայենք, նորից անդրադառնում եմ նրան, որ յուրաքանչյուր մարդ դիտում է դիմացին, ինչպես իրեն դիտում է հայրը մեջ, դա ասվում է ինչու, որովհետև այսօր հետ մարդ գիտելիքներով մի փոքր զարգանում է, թվում է, թե որ արդեն ահա ինքն է։ Սարգիս, դուք նաև ևս մեկ հարց էիք բարձրացնում և բազմաթիվ փաստեր ներկայացնում պատվաստանյութերի հետ կապված, փորձում են մարդկանց հորդորել, որ անպայման գնացեք և պատվաստվեք, հա, բրիտանական տարբերակն են առաջարկում, ռուսական և նաև չինական, դուք որի կողմնակիցն եք և ինչ իրավիճակ է նաև Եվրոպայում։ Գիտեք, ես որի կողմնակիցն եմ, արևի, վիտամին D, շփում, իմուն սիստեմ, ոնց կարող է մարդու ուղեղը այդ կարգի բթանալ, որ մի պա մտածել, որ ահա 6 ամսվա մեջ ստեղծված պատվաստանյութը արդյունավետ է, այս առավոտ նաև շեշտեցի դա, յուրաքանչյուր պատվաստանյութ նրանջը պահվում է 2-5 աստիճան ջերմաստության տակ, փոքր ժամանակ ես եկ ուզենայի շատ, եթե իմանայի, որ այս օրը պետք է գար բերեմ, ցանկանայի շատ ուժիշ դառնալ, որովհետև այդ ընթացքում, այդ ամիսների ընթացքում, հավատացեք, իմ մոտ էր առաջին շաբաթը, առաջին 4 օրը, այդ հիվանդական պրոցեսն էր, որ այսպես դուրս էի գալիս, խանութ էի գնում, գալիս էի տուն, անմիջապես պետք է հագուսս դեդի բիլված սպատում եւ այլն, բայց հետո հասկացա, որ սա մի ուրիշ բան է թաքնված, տեսեք, որ այս պահին նոր քիչ առաջ նախքան ձեր հետ հանդիպելը կարդացի, շատ հավաստի ինֆորմացիա էր, որ մոտ 1000 իրավաբան են համախմբվել, 10,000-ից ավել բժիշկներ եւ գիտաբաներ, որպեսի բողոքարկեն NWO-ին, այսինքն համաշխարհային առողջապահության կազմակերպության դեմ եւ այլ կազմակերպությունների դեմ, որ սա Նուրնբերգի պրոցեդուրն է, սա իրականում Նուրնբերգի պրոցեդուրն է սկսվում, այսինքն փորձարկման, գիտեք, Նուրնբերգի այսինքն ասած գենոսիդ, ցեղասպանություն, այո, մեծահասակների մեծ քանակությամբ այս աշխարից վերացնել, ինչու՞, եւ այս հարցում ամբողջ աշխարհը, այսպես ասած, եկել է դավադիր համաձայնության, կարծում եք, իհարկե, դուք ասած, ասեմ, ինչքա փորձություններ եղավ, որ արդեն 2014 թիվների, եթե չեմ սխալվում, հմեկ-նմեկ գրիպի պահով էր նաև խոսակցություններ գնաց, պատվաստանյութ էր ստեղծել, պետք է բոլորը պատվաստվեն եւ այլն, պատվաստանյութը դա, ցենց ասեմ, մենք բոլորս էլ հեպատիտիս B-ի դեմ պատվաստվել ենք եւ այլն, բայց գրիպի պատվաստանյութը, եթե կարող են ընդամենը 42%-ով արդյունավետ լինել, որը արդեն գոյություն ունի 70 տարի, ոնց եք պատկերացնում այս 6 ամսվա ստեղծված պատվաստանյութը, որը դարձել է արդեն բրենդ, որովհետև սպյուրքում գտնվելով ես կարող եմ ասել մի բան, որ ժողովուրդը արդեն ապա տեղեկատվություններով այսպես ուղեղները պայթում է,
մեծամասն ժողովուրդ արդեն հերոստատուս է անջատում։ Ինչու՞, որովհետև արդեն դա լատարիա է դառնում։ Այն որ այսինքն օրական, ասում են այսքան հոգի վարակվել։ Գիտեք այդ քանակությունը ոնց է բարձրանում։ Այո, ասեք կարող եմ ես իմ սուբյեկտիվ կարծիքը կասեմ, որովհետև սա իմ աշխատանքի հետ կապ չունի, բայց եկեք բաց խոսենք, լավ։ Եկեք ընկերական խոսենք եւ մեր կարծիքը կիսենք շփվենք։ Այն մարդը, ով մերժում է, եւ սա հավաստի ինֆորմացիա եմ ասում, մերժում է գնալ պատվաստվել կամ տեստավորվել, անմիջապես ասում եմ, եթե մերժում ես, ուրեմն նշանակում է դու դրական ես ունեցել բանը, կորոնավիրուսը։ Անմիջապես գրանցվում է դրական։ Ահա թե ոնց են թվերը բարձրացնում։ Որ ամբողջությամբ 0.05% մարդկությունն է վարածել այս վիրուսը, ու դեռ հենա պարշի կողմից է դասակարգված։ Որտեւ այ արդյոք իրականում տենց է, այո, մարդու կողմից է սասա։ Լաբորատորիայում բաց թողած վիրուսը, ոչ մարդ։ Մի վիրուս, որը նմանվում է նույն կորոնավիրուսին, նույն SARS-ին, որը 60-ական թվականին հայտնաբերվել էր։ Այսինքն ինչն եմ ուզում ասեմ, 10 տարի առաջ եթե տեստավորվեր, դու ես կարող ադրական դուսել տեստը։ Ուղղակի այնքան են իրենք զարգացրել այդ 3 աղբյուրները, զարգացնել ասելով 3 կետի վրա են աշխատել՝ լրատվամիջոցները, բժշկությունը եւ ղեկավարությունը։ Որովհետեւ գումարները անսահման Միացեք, երի Զուգբերգի գումարը իր բանը կապիտալ ինչքանով բարձրացավ։ 94 միլիարդ։ 94 միլիարդ։ Ինքը շահ։ Որովհետև բոլորը սմարթֆոն եւ այլն։ Իդեպ նաեւ դա էլ ազդեց Հայաստանի վրա։ Պատերազմի ժամանակ։ Հիմա եւս պատերազմական է իրավիճակը, հա, թշնամին խախտել է արդեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Այստեղ եւս կա առնվազն մարդու իրավունքների խախտում եւ այս մասին զուտ հայտարարություններ են եւ ոչ մի գործունք այլեր։ Ստեղծված իրավիճակում ո՞րն եք դուք տեսնում ելքը եւ արդյոք արտահերտ ընտրություններն են, որ կարող են Հայաստանին հանել այս իրավիճակից։ Արդյոք արտահերտ ընտրություն։ Դե դա էլ այսօր պարզ կլինի երևի ու իրոք հարցականի տակ է։ Դա է հարցը։ Կորոնայի պայմաններում ուզենամ համանախագիր այդ պատվաստանի վերաբերյալ, տեսեք, Բելգիայում հիմնականում Pfizer, Moderna այդ դոբրեդալտն ու ինչպես ասեմ, իմ աչքի դեմը հրան ծերանոց է մեր տան դիմացը։ Մեծահասակ ժողովուրդը, որ բաբի տատիկները, որ իրենք այդտեղ մնում են, փակված վերթավորի պես, այսինքն մի օր պապիկ էր, իրա տղաներ եկի, որ այցելուտ է դարձել, քանի ամիս չի տեսել։ Պատկերացրեք, 4-ը մեքենա ոստիկանության մեքենա դուրս է դրել այդտեղ։ 4-ը դուրս։ Դժվար էր այդ տղուն, պապիկին 10 մետր հեռավորության վրա կանգնեցրել դիմակով, իրենց արմարոկային շորերով, որպես իրա որդուն տեսներ։ Սա մի ծրագիր է, սա մի համաշխարհային ծրագիր է, որը տանում է, այո, տանում է, ես դա բացօրեն ասում եմ, ու չեմ երկի երբեք, ու չեմ վախենա երբեք, ասելով, որ այս ամենը կտանի նոր աշխարհակարգի։ Ինչու՞, որովհետև իրենց այդ գումարը հետաքրքիր չի, իրենց ասելով դա մի հոգի չի, դա մի կազմակերպություն չի, դա համագործակցություն է, որպեսզի լինի այդ նոր աշխարհակարգը եւ վերահսկողություն, որովհետև այս ամենը քաշ գումարը օրինակի համար, արձեր գումարը, որը դեռ կոռուպցիա է արդեն եւ դու տեսել եք դիպետություն, որ կոռուպցիա չկա, արի ճիշտ եմ ասում։ Դե բայց այս կոռուպցիան, այսպես ասած, հոլովելով էլ, օրինակ Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, որովհետեւ մարդիկ հավատում էին, որ կոռուպցիա այլևս չպիտի լինի, եւ հենց այդ կոռուպցիայի համար էլ, այսպես ասած, ոտքի ելան իշխանափոխության։ Լավ, բայց դու համեմատում ես Հայաստանի բյուջեն Եվրոպայի բյուջեի հետ։ Դա տեսեք, ընդ էի կոռուպցիա դրա տեղի ունենում։ Այս հսկայական գումար է, որտեղ գումարը մեծ է, չի երևում։ Այստեղ գումարը փոքր է, դրա համար անմիջապես երևում է։ Լավ, առողջության մասին ենք մտածում, խնդրեմ, սիգարետներ արգելեք, ալկոհոլը բանարեք, չասեմ, առողջությանը վնաս չի։ Ինչն է ասած ես, որ այդ պատվաստանյութը հենց այդ թույնն է, մեջը ինքը ունենում է այդ MRC5-ը, նանոպարտիկուլները, եւ այդ ամենը հիմա չի երևում։ Դուրս սակայն այդպես եղել, ինչքան եմ խոսել, ինչքան եմ բարձրացնել լայվերով, որովհետև միակ մեթոդն էր, ես ուրիշ երբ չի տեսում, ես որ իրականում միշտ սիրել եմ այս անմիջական կապը մարդկանց հետ, շփումը մարդկանց հետ, այդ վիրտուալի կյանքը ես երբեք չեմ սիրել։
Սակայն միայն մեթոդն էր, որ մարդկանց բարձրաձայն էր, որ ժողովուրդ, ստափեք։ Իհարկե, ես նորից եմ ասում, իմ համար անքան մեծ սենց ուրախություն ապրեցի, երբ որ արդեն իջնում եմ քաղաք, տեսնում եմ ժողովուրդ արդեն գիտակից հասկանում է, որ սա մի բլեֆ է։ Այս հետևում կագրացի մի այլ ծրագիր։ Այդ տեսեք, հեսա մի քանի տարուց, այս խոսքը հիշեք, որ մի քանի տարուց իրական վիրուսը ի հայտ կգա։ Սա դեռ փորձնական փուլ է։ Այն փուլն է, որ չափել մարդու իրավունքների սահմանը, ինչքան կարող են սահմանափակել մարդու ազատությունը։ Ով է տեսել, 10-ից հետո դուրս մեկեք, իթե 10-ից հետո ինքան է տարածվում կորոնան, կամ ճանապար են քայլում, այսենց գնացեք, այսենց չեք կարող գնալ, ռեստորաններ եք փակում, ապա տրանսպորտի մեջ այսենց են ժողովուրդը, վտանգավոր չի, դիմակ եք կրում, դիմակ կրեք, Ամերիկայում դաժե 2 դիմակ են արտադրում կրել, հիմա չնայած նոր կարդացի, որ արդեն հաներ են, ինչու, որովհետև արդեն բավականին միլիոնից ավել ժողովուրդ պատրաստվել են, իրանց դա էր հարկավոր, եւ թե ուր կտանի սա, բավականին շատ մեծ հետևանքներ կգրի։ Դուք գիտեք, որ Չինաստանում սոցիալական վարկի հետևանքով 27 միլիոն բնակչություն չի կարողացել ճամփորդել սոցիալական վարկը, որ ցածր է եղել։ Որ այսուհետ 200 հատ բալենս ամ օրինակի համար ճանապարհն են սխալ, ասում ցույց են կազմակերպում մինուս 70 բալ։ Եվ երբ որ արդեն հասնում է 10-20 բալի, արդեն հայտնվում են սև ցուցակում։ Ինչպես ասացի, հրան, պատվաստանյութի վերաբերյալ չենք կարող հավաստի ասնել, որ այդ պատվաստանյութը այսպես կոչված կարող է արդյունավետ լինել, որովհետև այդ պատվաստանյութի մեջ կան բավականին մեծ հետևանք կրող նյութեր, որը առողջության վրա ազդում է և նաև կարելի ասել side effect-ները առաջացնում, 12,000-ից ավել բողոք արդեն ներկայացված AstraZeneca-ի վերաբերյալ։ Երբ որ Հայաստանում դիմում ենք, հարց ենք տալիս, ասում են, ի՞նչն է տարբերությունը AstraZeneca-ի և Sputnik-ի, ասում են, որ Sputnik-ը միայն օգտագործվում են այն դեպքում, երբ որ քրոնիկական հիվանդությունով մարդ է լինում կամ որ դժգույր է լինում և այլն, այդ դեպքում Սպուտնիկ են օգտագործում, մնացած դեպքում ասում են մարդիկ ընտրում են AstraZeneca, մարդիկ ով են օգտագործում, եթե կա բժշկություն։ Տեսեք, գիտնաբանները ճարտարապետի պես չեն իմանան, սա է մեթոդը և կառուցում են այսպես։ Գիտնաբաների մոտ պետք է լինի տեզաներ, այսինքն տարբեր տեզաներ են իրանք ներկայացնում և պետք է սխալվեն, իրանք սխալներով են կարողանում գտնել ճիշտ մեթոդը։ Եվ իրենք է պարզ ասեցին, որ 3-10 տարի է հարկավոր, այսինքն մենք հիմա այս պահին գտնվում ենք փորձնական փուլի մեջ, դու ոնց կարող ես այդ պատվաստանյութը քո մարմնի մեջ ներուծել, գիտակցելով, որ դա փորձնական էտապ արդանելա, որովհետև բժշկությանը ինչ ես կարող դրանքարկել, որովհետև բժշկը կասես ընդհանրին իմ աշխատանքն եմ արել։ Տեսեք, եթե մի հատ կարող եք ինձ օրինակ բերել, որ որևէ մի անձ, որ տնական պայմաններում մահացել է, բացառվում է, որովհետև ամբողջությամբ ով կորոնայով հիվանդացել է, նաև այն արտահայտությունը, որ ասում է կորոնայից մահացավ, դա տենց չի, իրականում կորոնայով են մահանում, ոչ թե կորոնայից են մահանում, չհաշված այն, որ տվյալ անձը այլ հիվանդություններ կարող է նաև ունենալ, և այն ինչը, որ կատարվում է հիվանդանոցներում փակ դեռների հետևում, դա ոչ մեկ իրազեկված չէ, և դրսում ահավոր է, ահավոր, մի առկա, որովհետև նախ հիվանդանոցների հիգիենայի հարցն է այնտեղ խոսում, որ այդ թթվածինի ապարատը, որ միացնում են մարդուն արդեն, միակ փոքր բակտերիան հերիք է, որ մահացուլում է։ Սարգիս, ես վերադառնամ իմ նախորդ հարցին, հա, ստեղծված իրավիճակում, որն եք տեսնում ելքը, և հարցս վերաբերում է ոչ միայն կորոնավիրուսին, այլև այն, որ թշնամին արդեն Հայաստանի սահմանն է խախտել, և ունենք մի պատային իրավիճակ ըստ էության։ Ամենայն անկեղծորեն երբեք չէի պատկերացնի, որ նման կերպով ես կարտահայտվեի, որովհետև միշտ ամեն հարցում եղել եմ օբյեկտիվ, օբյեկտիվ ասելով ամեն խնդրին, եթե կա խնդիր կա լուծում, եթե կա հարց կա պատասխան, ուղղություն, աշխատանք, քրտնաջան աշխատանք եմ հարկավոր ստեղ, օր ու գիշեր պետք է աշխատվել, պետք է դիմվել, պետք է ոչ թե այսպես պասիվական կերպարով նստել, այն օր ու գիշեր պետք է հայտարարություններ կատարել, հանրային պետք է այդ ամենը լինել,
որ ինչու եք լողում, ինչն է պատճառը, չունենք այն ինչը, որ դուք եք պահանջում, եթե խոսում ես դիվանագիտորեն, որ ասում ես, հա, տամ քեզ ոսկի, դու ինձ օրինակի համար սա, բայց չէ, որ մեր հայրենիքը, այսօրվա դուրս է, Հայաստանը, ույս է, ուսասելով հասկացեք մի բան, որ կան վայրեր, կան վանքեր, կան այնպիսի տեղեր, որ անգամ մենք չենք գիտակցում, թե ինչ սուրբ վայրեր են։ Եվ գալիս եմ նրան, որ պատասխանը կլինի հետևյալը։ Լինելով աշխարհի առաջին քրիստոնյա ազգը, տեսեք, որ պարզվեց միակ քրիստոնյա ազգը աշխարհում, մեկ առաջին հերթին, երկրորդ հերթին, լուծում եմ ես միայն ու միայն կասեի, որ մեր հայ ազգը, մասնատելու տեղը, սև սպիտակ խաղալու տեղը, նախկին ներկա դավադրություններով զբաղվելու տեղը, եկեք վերադառնանք հավատքին։ Հավատքով ամեն ինչ է սահմանված, սերը, ընկերությունը, համագործակցությունը։ Հիմա ինչքան էլ մենք մեծ արժեքներից խոսենք, բայց ժամանակ չկա, հա, հիմա մեզ պետք է փրկություն և դիմել ենք միջազգային կառույցներին ու սպասում ենք, որ ով է գալու մեզ փրկի։ Լավ, դրա համար եմ ասում, աշխատանքդ ավելին քրտնաջան է աշխատի։ Մի սահմանափակիր ընդհանրապես ասուրիսներով, մի սահմանափակիր ընդհանրապես կոնֆերանսներով կամ հենել ինքնափիարությամբ ինքնահաստատումով զբաղվել, այլ ավելին դառը աշխատանք կատարել, որ այսուհետ մտած գիտակցելով, որ այսօր կա, վաղ էլ չի լինի։ Եվ սա խոսում եմ գլոբալ տեսանկյունով։ Եթե կոնկրետ խոսենք, հա, տեսնում եք այն քաղաքական ուժերը, որոնք կարող են երկիրը ստեղծված իրավիճակից հանել, թե ստեղության մնում է միայն ժողովրդի իմունիտետը, թե ինչքան կդիմանա։ Ինչու ոչ ժողովուրդը, Հրանտ ջան, որ այսօրվա դրությամբ տեսնում ենք, որ այս իրավիճակն է ստեղծված, բայց այդ պասիվ տեսանկյունը կա, որ անտեսում այդ արհամարան, ու պասիվ կերպար ասելով գիտեք ոնց է, որ հա, մինչև չգան դուրը չծեցեն, երևի մինչև էլ միջդեռ ժողովուրդը կարող է հանգիստ անտեսել, ինչու՞։ Դա է, ես դրա համար ինդիկատորն եմ, երբ որ ասում եմ հավատքի տեսանկյուն, տեսեք, որ անկեղծ ես հետ խոսեմ, հին կտակարան միգուցե ես է չկարողացա կարդալ, բայց այսուհետ ես ունեմ իմ հավատքս, իմ Աստված, որ աղոթում եմ, ու ոչ միայն նեղ պահելու, նաև լայն պահելու, ուրախ պահելու, հավատքը շատ կարևոր, հրաշներ կան, գործեն, միայն թե պետք է հավատալ, աղոթել։ Հիմա դուք կարծում եք, որ մեզ միայն հրաշքն է փրկելու, թե այսպես ասած… Հրաշքը մարդը կարող է նաև ինքը հրաշքը ստեղծի, իր համար ամեն իր միջավայրը ստեղծի հրաշքորին, ինչու պետք է բացասականը միայն դիտենք, ինչու պետք է միայն վատով նայենք ամեն ինչը, ինչու չենք կարող բարից բուն իմաստով մեր մեջ փոխենք այդ ամենը, իներկուս փոխենք, որ չլինենք ինչպես դարերով եկած այդ ստրուկային կյանքի կերպարի մեջ, այլ դիմացին մեջից ոչ թե բացասական անմիջապես աչքի ընկնենք, այլ փնտրենք լավը, փոխենք մարդուն, փոխել ասելով խոսենք, կիսվենք, ես հիմա սա հավատքի դաշտ չի, ես այդ անձը չեմ, բայց այնուամենայնիվ հավատքը դա ամենաառաջին հերթին պետք է ժողովրդի մեջ արտանա, որովհետև Հայաստան հավատքից շատ ուրախ է։ Հավատքը ես չի նկատի չունեմ, գնալ նենց կազմակերպություններ, ես ասես անուններ չշեշտեմ, ուղղակի ներկուստ, ամեն մարդու եկեղեցին իր սրտում է, բայց այսօր ամեն ինչ այնքան է փոխվել, այնքան է դարձել, վիրտուալ կլինի, թե հարաբերական կլինի, ցավ է սապրում, որովհետև հայ ոգու մեջ մոռանում ենք, թե մենք ում ինչ գեներից ենք գալիս, մոռանում ենք, որ ինչպես կասեր Սոկրատը, մարդկության մեջ խոշորացուցով մարդ են մարդկանց, դրա համար կարող է միայն ասել, ով գիտակից է, ադեկվատ է, խելացի է, պատրաստված է, կրթված է, տար այդ հնարավորությունը, որ գործել աշխատանքը, ոչ թե միայն մարդուն վարքաբեկելով և անուն կպցնելով կամ մեկին մյուսին կպցնելով, գիտեք, քաղաքական դաշտը դա չի կարող միայն մի անձ լինել ու ասել, գիտեք ինչ, մյուսերիդ ես կապ չունեմ, բնականաբար երբ որ ժողովա լինում, ազգային ժողով կնիկն, ոնց ինչ մեծամասնությունը որոշեց, պետք է դու համաձայնվես, կապերը միշտ էլ եղել ա, դա նորություն չի,
Պարզապես պետք է մարդը իր էությամբ, իր հոգով, իր սրտով չմոռանա նախ իր պատմությունը, սկսենք դրանից, որ մեր հայոց պատմությունը, որը ուզում են այսուհետ վերացնել, այսինքն գրավեն այս ամենը, այս հրաշքը, ինչ որ տեսնում ես շրջանը։ Դրա համար ես նորից եմ ասում, ես էլ չեմ պատկերացնում, որ կարող է օրից օր այստեղ հայտնվել, կամ Աստված տար նաև իմ աշխատանքը, բայց բերեր իմ դեմ այն երջանկությունը, ինչի մեջ այս օրից ես ապրում եմ, թե իմ անձնական կյանքով, թե իմ աշխատանքի վերումով։ Դա միայն գալիս է նրանից, որ ես իմ հավատքս, ավելի եմ իմ հավատացնում։ Իհարկե աղոթքս անում եմ, բայց Աստված տվել է սիրտ, որպեսզի կարողանաս զգալ, կարդալ, ամեն մարդ չի կարող կարդալ Աստված աշխարհը, բայց նաև տվել է ուղեղը, որ գործե ու աշխատեն։ Իսկ աշխատանքը դա ուղղակիորեն չի, որ առավոտը 8-ից 4-ին սա վերջացավ աշխատանքը։ Եթե մարդ այս ուղղությամբ մտածում է իր հայրենիքը, ամեն մարդ իր մասնագիտությամբ պետք է կարողանա իր ներդրումը ունենալ եւ առանց հետադարձ պատասխանել։ Կարո՞ղ ես անել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես ինձ